համագործակցություն նախկին ուժերի հետ, այդ ուժերի առաջնորդների հետ չի լինելու, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, սա ենթադրում է, որ նաև իրենց թիմից անձինք ներգրաված չեն լինելու, որովհետև տեղեկություններ կան, որ մասնավորապես Հայաստան դաշինքի որոշ պատգամավորներ ակտիվ բանակցում են Մեծ ձևով շարժման հետ, որպեսզի Ռոբերտ Քոչարյանի թիմից սահուն անցում կատարեն ձեր թիմ։ Շնորհակալություն։ Առաջի հարցը վարչապետի թեկնածուի հետ կապված մենք ասել ենք, որ կներկայացնենք քաղաքական կուսակցության, քաղաքական ուժի ստեղծման հայտարարության ժամանակ եւ վստահեցնում ենք մեր հասարակությանը, որ թեկնածուն կլինի ընդունելի եւ շատերը, բոլորը կհավանեն նրա թեկնածությունը։ Իսկ երկրորդ հարցը։ Երկրորդ հարցը, մենք հայտարարել ենք ուժերի հետ նախընտրական որևէ միավորման, ձեր թվարկած ուժերի հետ միավորման չգնալու մասին, բայց չենք ասել, որ այդ ուժերի որևէ ներկայացուցիչի հետ չեն գնա, այսինքն, ինչպես հայտարարել ենք միշտ, յուրաքանչյուր պրոֆեսիոնալ, որը ունի մեծ փորձ եւ մաքուր ձեռքեր, կարող է մեզ միանալ եւ շարժվենք առաջ իրար հետ։ Այսինքն բանակցություններ գնում են իրանց։ Տվյալ ձեր նշած իրավիճակը այս պահին չկա, բայց մենք պատրաստ ենք շատ ուժերի հետ, շատ թիմերի հետ աշխատել, գնալ առաջ եւ տեսնել, եթե կան պրոֆեսիոնալներ, իրենց ներգրավել մեր թիմ։ Իհարկե, երկու նախապայմանով, ինչը ես ասացի։